Շանթի եթերը շարունակում է հեռանկարը։ Իրանը նոր նախագահ ունի։ Հուլիսի 39 Մասուդ Փեզեշկյանը երթմամբ կստանձնի այդ պաշտոնը։ Ինչ կարող է նա փոխել մեր հարևան երկրի դիրքորոշումներում և ինչ ազդեցություն կարող է ունենալ կարևոր խնդիրների լուծման հարցում։ Այս և այլ հարցերի շուրջ հեռանկարում կզրուցենք իրանագետ Տիգրան Դավուդյանի հետ։ Պարոն Դավուդյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Այսպիսով, ով է Մասուդ Փեզեշկյանը, Իրանի հադրբեջանական արմատներ ունեցող նոր նախագահը։ Ողջունում եմ ձեր հեռուստադիտողներին։ Ինչպես գիտենք, Իրանը բազմաէթնիկ և բազմակրոն երկիր է։ Իրանում ապրում են պարսիկներ, ազերիններ, քյուրդեր, արաբներ, թուրքմեններ։ Հետո ազգային կրոնական փոքրամասնություններ ունենք, հայեր, զրահդաշտականներ, մովսիսականներ։ Եվ Իրանի պատմության մեջ միշտ էլ եղել են ղեկավարներ, որոնք տարբեր նահանգներից են եղել, և ոչ մի այդպես խնդիր չի ստեղծվել։ Հիմա պարզապես, որովհետև այս նոր նախագահ իր հոր կողմից ազերի է և մոր կողմից քյուրդ է, ինքը ծնվել է արևմտյան ատրպատական նահանգի Մահաբադ քաղաքում, որտեղ ապրում են մեծ թվով քյուրդեր, ազերիններ և պարսիկներ։ Այդ է, որ մի քիչ խնդիր է ստեղծել, բայց Իրանում ընդհանրապես նման հարցերը չեն քննարկվում։ Ես մի քանի փաստեր բերեմ։ Օրինակի համար, մինչև այս վերջերը Իրանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը արաբ էր, պարոն Շամխանին, եթե հիշեք, նա Հայաստան ևս այցելել է։ Բանակի ղեկավարների մեջ կան տարբեր էթնիկ ծագումով հրամանատարներ, և մենք չպետք է մոռանանք, որ իսլամական պետության առաջնորդը, պարոն Խամենեին, ինքը դարձյալ հոր կողմից ազերի է։ Այնպես որ նման խնդիրները Իրանում ոչ մի ձևով չի քննարկվում։ Հիմա որոշները փորձագետներ ասում են, որ ենթադրենք ազերիա բնակ նահանգները պարոն Փեզեշկյանին շատ ձայն են տվել։ Դա էլ բնական է։ Ենթադրենք, ասենք, նախկին նախագահ պարոն Ռոհանին էր, ինքը ծնվել էր Սեմնան քաղաքում, եթե մենք թվերը նայենք, պարոն Ռոհանին էլ իր ծննդավայրում շատ ձայն էր ավաքել։ Այնպես որ դա էլ չի կարող չափանիշ լինի։ Այդ էի ուզում հարցնել։ Հաշվի առնելով Իրանի և Ադրբեջանի վերջին շրջանի լարված հարաբերությունները, ինչով կարողացավ Փեզեշկյանը, ունենալով ադրբեջանական արմատներ, գրավել Իրան ժողովրդի մեծամասնությանը։ Հիմա շատ հետաքրքիր բան կա, որոշ փորձագետներ են կարծիքին են, որ Ադրբեջանի նախագահի սրտի թեկնածում պարոն Փեզեշկյանը չէր։ Այսինքն, բոլորը զարմանում են, և իսկապես դա այդպես է եղել, որովհետև Ալիովը չէր ուզի, որ Փեզեշկյանի նման մեկը լիներ նախագահ, որը մասամբ նաև բարեփոխումների կողմնակից է։ Հետո Ադրբեջանի, Թուրքիայի այդ պանթուրքիստական քարոշչությունը սին դուրս է գալիս, որտեղ նրանք անդադար ասում են, որ մենք Իրանում ունենք ավելի քան 20 միլիոն ազգակից, ազերի, և նրանք հալածվում են։ Հիմա Ադրբեջանի սոցիալական ցանցերում մի մասը ադրբեջանցիները գրում են, այդ ինչպես է, դուք ասում եք Իրանում ազերիները հալածվում են, բայց ազերին ընտրվել է նախագահ։ Պարոն Դավուդյան, որքանով կարող է սա կարծում այս օրերի թե նախընտրական շրջանում և թե հիմա քննարկվող հարցերից մեկն է, թե Մասուդ Փեզեշկյանի ադրբեջանական արմատներ ունենալու հանգամանքը ազդել հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա։ Ոչ մի ձևով չի ազդի, որտեվ եթե մենք հիշենք, անգամներ Իրանի ղեկավարները դա շեշտել են, որ Իրան-Հայաստան հարաբերությունները կապ չունի տիրող իշխանություններին, և վերջին անգամ էլ, որ մեր հանրապետության վարչապետ պարոն Փաշինյանը հեռախոսազրույց ունեցավ պարոն Փեզեշկյանի հետ և շնորհավորեց նրան, դարձյալ այդ հարցը քննարկվեց, և պարոն Փեզեշկյանն էլ կրկնել էր, որ Հայաստանի Հանրապետությունը մնում է Իրանի Իսլամական Հանրապետության յուրահատուկ հարևաններից մեկը, և թեկուզ ունի շատ փոքր սահման, բայց նրանք մեծ կարևորություն են տալիս այդ հարաբերության։ Ես ասեմ, որ Իրանը ունի 15 հարևան, որոնցից մեկն է քրիստոնյան, և դա Հայաստանի Հանրապետությունն է, ու նրանք նաև հենց այդ պատճառով և մի շարք ռազմավարական հարցերի պատճառով, անդրկովկասի պատճառով մեծ կարևորություն են տալիս Հայաստանի հետ հարաբերության։ Այսինքն,
փոփոխություն այս նախագահների ընտրության որևէ ազդեցություն դեպի բացասականը Հայաստանի հետ հարաբերություններում չի կարող գնալ։ Այո, ես նախատեսում եմ, որ այդպես չի լինելու, այո, նույնությամբ շարունակվելու է, մենք մեծ ծրագրեր ունենք Իրանի հետ եւ դրանք նույնությամբ շարունակվում են։ Ես երկու շաբաթ առաջ Սյունիքում էի, այնտեղ տեսա, որ իրանական ընկերությունները որպես Քաջարան Սիսիան թունելի հաղթող կապալառումներ ինչ մեծ ջանքով աշխատում էին այդ ուղղությամբ, եւ մենք գիտենք, որ նաեւ մեծ նախագիծ ունենք, ուրեմն բարձրավոլտաժ էլեկտրականության, դրա համար էլ իրանցի մասնագետները Հայաստանի Հանրապետության տարածքում մեծ թափով աշխատում են։ Մենք պետք է նկատի ունենանք, որ Իրանը ունի էներգիայի պակաս, իսկ Հայաստանի Հանրապետությունը կարողանում է էներգիա արտադրի։ Իհարկե մենք այստեղ ունենք ցրման խնդիր, բայց էներգիա մենք շատ ունենք արտադրած, այնպես որ մենք շարունակելու ենք այդ արտահանել դեպի Իրան։ Իսկ առհասարակ ինչ քաղաքականություն կարող է վարել Մասուդ Փեզեշկյանը Թեհրան-Երևան, Թեհրան-Բաքու հարաբերություններում։ Էական փոփոխություններ նախկին նախագահի վարած քաղաքականության եւ այս նախագահի վարած քաղաքականության միջև կտեսնենք։ Պարոն Փեզեշկյանի պատգամի մեջ դա էլ կար, որ մենք խրախուսում ենք մեր երկու հարևանների խաղաղության բանակցությունը, եւ ասել էր նաեւ, որ մենք պատրաստ ենք օժանդակենք։ Մի ուրիշ հետաքրքիր բան էլ կար, քանի որ ես ուսումնասիրում եմ Իրանի նախկին արտաքին գործերի նախարար դոկտոր Զարիֆի հուշերը, այնտեղ ինքը 8 տարի նախարար եղավ եւ պարոն Փեզեշկյանի թիմակիցն է, հիմա էլ իր խորհրդականն է, ինքը գովում էր իրեն շրջանի աշխատանքը քաղաքականություն Հայաստանի եւ Ադրբեջանի հանդեպ, մասամբ քննադատում էր այս վերջին 3 տարին, որ այլևս ինքը չէր, եւ հույս էր այտնում, որ նորից պետք է ջերմանան այդ հարաբերությունները։ Իրենք Ադրբեջանի հետ էլ մեծ նախագծեր ունեն, մամուլից երևի դուք գիտեք, որ Ռաշտ Աստարա գնացքը մոտ 60 կիլոմետր պետք է դա կառուցվեր, որպեսզի հյուսիսարաֆի այդ թևը Պարսից ծոցից մինչև Ռուսաստան միանար, որին իհարկե խանգարում է Իրանի դեմ պատժամիջոցները, որ այդ հարցին էլ եթե թույլ տաք, հետո կանդրադառնամ։ Այ Ադրբեջանում Իրանի դեսպանությունը վերսկսել է իր աշխատանքները տևական դադարից հետո, նախատեսվում էր, որ ամսավերջ պետք է վերսկսեն, բայց ըստ էության ավելի վաղ են սկսել իրենց գործունեությունը։ Սա նշանակում է, որ երկու երկրների միջև լարվածությունը թուլացել է եւ այլևս խնդիրներ չկան։ Այո, պարոն Փեզեշկյանը ասել էր, որ պետք է ինչքան կարելի է լիցքաթափել եւ հարևանների հետ ոչ մի խնդիրներ չունենալ։ Ադրբեջանի դեսպանության այդ դեպքը, որ նաև մեկ ադրբեջանցի մահացավ, դա եղավ պարոն Ռայսի նախագահության օրոք, եւ Ադրբեջանը նախ փակեց իր դեսպանությունը, հետո շատ քարոշչուն կատարեց այդ հարցի համար, անընդհատ պնդում էր, որ Իրանը պետք է բարձր երաշխիքներ տա, մինչեւ իրենք նորից դեսպանությունը վերաբացեն, եւ արդեն անցյալ շաբաթ վերաբացվեց։ Իսկ ինչ է կարծում, բարեփոխիչ նախագահի ընտրությունը ազդեցություն կունենա Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի հետ հարաբերություններում։ Կարծում եմ երկրի առաջնորդի հետ համախորհուրդ, այսինքն մենք գիտենք, որ Իրանում առաջին խոսքասող առաջնորդն է, երկրորդ խոսքասող նախագահը, եւ Իրանը ունի մեծ խնդիրներ Արևմուտքի հետ, հատկապես տնտեսական ասպարեզում, հատկապես պատժամիջոցները շատ ծանր են նստում Իրանի ժողովրդի վրա, թե հասարակ քաղաքացիների վրա եւ թե գործարարների վրա։ Ես Հայաստանում շատ եմ շփվում իրանցիների, այդ թվում նաեւ իրանահայերի հետ։ Դուք չեք պատկերացնի, հայկական բանկը իրանցու համար հաշիվ չի բացում, անգամ իրանայի համար հաշիվ չի բացում։ Ես հիշում եմ, Շանթ հեռուստաընկերությունը հենց անդրադարձավ իրանահայերը, թե բողոքի հանդիպում ունեցան պարոն Սերժ Սարգսյանի հետ, եւ թե իրենց խնդիրը փոխանցեցին պարոն Նիկոլ Փաշինյանին,
այդ հարցերով, որ Իրանի պատժամիջոցների պատճառով անգամ Հայաստանում բնակվող իրանցինները այդ շարքում նաև իրանահայերը խնդիրներ են ունենում։ Հետո գիտեք, որ միջազգային կազմակերպություն կա ֆինանսական հոսքերը ստուգող, անգլերեն FATF է կոչվում, ուրեմն Իրանը չի միանում դրան։ Եվ դա պատճառ է դառնում, որ իրանցի գործարարները շատ մեծ բարդություններ ունենան։ Եվ օրինակի համար ասեմ, ենթադրենք իրանցի գործարարը չի կարողանում, եթե պայմանագիրակ ընկել, իր այդ գումարը փոխանցում կատարի։ Դուք ինչպես եք պատկերացնում, մի իրանցի գործարար, ասենք $200,000 դնի պայուսակը գա Հայաստան, ուզենա գործարք կատարի։ Կամ հայ գործարարը ուզում է գումար ուղարկի Պաշտպանստան, դարձյալ դժվարության կհանդիպի, որտեվ այդ FATF-ը խնդիրներ է ստեղծում։ Եվ պարոն Փեզեշկյանը իր ընտրարշավի մեջ այդ հարցին էլ անդրադարձավ, որ պետք է հարաբերությունները բարելավեն արևմուտքի հետ և տնտեսական կյանքը մի քիչ շարժվի։ Բայց որքանով կարող են նրա այդ դիրքորոշումները, ինչ-որտեղ շրջադարձային դիրքորոշումները, եթե կարելի է այդպես գնահատել, կարող են վճռորոշ դեր խաղալ, քանի որ ինչպես դուք ասացիք, այդ երկրում վերջին խոսքը հոգևոր առաջնորդինն է։ Կարծում եմ, հոգևոր առաջնորդն էլ արդեն համոզվել է, ի վերջո նա մեծ թվով խորհրդականներ ունի, իրեն զեկուցում են, իրավիճակն են բացատրում, այստեղ քանի հարցեր կան։ Նախ Իրանը սպասում է նաև տեսնի Ամերիկայով կընտրվի նախագահ։ Եվ քանի որ հիմնականում փորձագետները են կարծիքին են, որ պարոն Թրամփի շանսերը ավելի շատ են, Իրանը մտածում է, որ պետք է կարողանա գոնե բանակցություններով մասամբ այդ ճնշումները մեղմացնի, որտեղ մենք հիշում ենք 2018 թվականից, որ Թրամփն էր, որ ճնշումները ուժեղացրեց Իրանի դեմ։ Եթե հիմա Ամերիկայի նոր վարչակազմը ճնշումները շատացնի, պատժամիջոցները շատացնի, Իրանը վալյուտայի խնդիր կունենա, Իրանը նավթի վաճառքի խնդիր կունենա, արդեն ինքը չի կարողանում ազատ շուկայում մեծ քանակությամբ նավթ վաճառի։ Դրանք բոլորը հարցեր են, որ պետք է Իրան արևմուտ բանակցության օրակարգում լինի, նաև Իրանի միջուկային ծրագրերի սահմանափակման խնդիրը կա, արևմուտքը նաև պահանջում է, որ Իրանը սահմանափակի իր հրթիրաշինական աշխատանքները, մենք լուրերով միշտ լսում ենք, որ Ուկրաինայում օգտագործում են նաև իրանական արտադրության հրթիռներ, դա էլ արևմուտքի համար մեծ խնդիրը, հետո արևմուտքը Իրանին շատ է ստիպում, որ արաբական երկրների, մերձավոր արևելքի երկրների ներքին գործերին չմիջամտի։ Մենք գիտենք, որ Իրանը ներկայություն ունի Եմենում, ներկայություն ունի Իրաքում, ներկայություն ունի Սիրիայում, և դրանք էլ բարդություններ են ստեղծում, դրանք բոլորը հիմա օրակարգի կետ են, որ պետք է լուծվեն, և պարոն Փեզեշկյանն էլ հույս ունի, որ առաջնորդի խորհրդով, առաջնորդի համաձայնությամբ կարողանա մասամբ այդ ճնշումները մեղմացնի։ Վերադառնալով Հայաստանի հետ հարաբերություններին, Իրանը միշտ հայտարարել է նաև, որ դեմ է տարածաշրջանում օտար ուժերի ներկայությանը, նաև ակնարկելով Եվրամիության, Հայաստանում Եվրամիության դիտորդների գործունեության ըստեղության։ Վերջերս էլ, սակայն, Հայաստանում Իրանի դեսպանը հայտարարեց, թե հավատում է, որ այլ երկրների հետ Հայաստանի փոխհարաբերությունները բացասական ազդեցություն չեն ունենա Հայաստան-Իրան հարաբերությունների վրա։ Ինչ-որ բան է փոխվել այս հարցում իրանական դիրքորոշման մեջ։ Քանի որ մեր ղեկավարները, թե պարոն Փաշինյանը անգամներ դա կրկնել է, և երկու-երեք անգամ մեր ազգային անվտանգության քարտուղար պարոն Արմեն Գրիգորյանն է Իրան այցելել, կամ իրանցի դիվանագետներ են եկել Երևան, նրանք համոզվել են, որ եթե մենք նաև բարեկամական հարաբերություններ ունենք Եվրոպայի հետ, հարաբերություններ ունենանք Միացյալ Նահանգների հետ, դրանք ոչ մեկը Իրանին դեմ ուղղված չեն։ Իրանը տարածաշրջանի հարցերով նախընտրում է երեք գումարած երեք բանաձևին, այսինքն ուզում է, որ այդ վեց երկրներով այդ հարցերը լուծվեն, որ մենք էլ միշտ ընդառաջել ենք երկու անգամ արտաքին գործերի նախարարների և փոխնախարարների մակարդակով հանդիպումներ ա եղել, Հայաստանն էլ ընդառաջել և մասնակցել ա։
Այդ դեպքում ձեզ ինչն է խանգարում, որն այդ խոչընդոտը, որ 3+3 ձևաչափը կարծես թե քանել կենսունակ չէ, ընդհանրապես 1-2 հանդիպում է տեղի ունեցել։ Երևի մյուս խաղացողները այդքան չեն ուզում ընթացքան, թերևս Թուրքիան կամ Ռուսաստանը չեն ուզում իրենք այդքան 3+3-ին ընթացքան, բայց մեր կողմից ոչ մի վերապահություն չի եղել, որովհետև մեծ է ձեզ Իրանի դերը լինելու այդ հարցում, եթե այո, իրենք չեն ուզում, որ Իրանի դերը մեծանա տարածաշրջան, որտեղ մրցակցություն կա, Իրան, Թուրքիա, Ռուսաստան, մրցակցություն կա։ Հայաստանում Իրանի դեսպան նստալ մասնագետների մի ուշագրավ հայտարարություն է վերջերս արել, խոսելով Լեռնային Ղարաբաղի մասին։ Նա նշել է, որ Ղարաբաղի հայ բնակիչների իրավունքները պետք է հարգվեն, այդ հարցը վերքի է նման եւ այդ վերքը պետք է բուժվի։ Որն է այս հայտարարության կարևոր նշանակությունը ասես։ Այո, որտեղ մենք մեր հույսը չենք կտրել, որ մեր ազգագիտները, արցախցիները իրենք էլ անգամներ հայտարարել են, որ բարենպաստ պայմանների դեպքում իրենք կվերադառնան Արցախ, եւ բնական է, որ Իրանն էլ ընդառաջում է, եւ ինչպես ասացիք, պարոն դեսպանի այդ արտահայտության մեջ էլ կար, որ այդ հարցը պետք է գտնի իր լուծում։ Տեսեք, Հայաստանը այս շրջանում բավական շատ հանդիպումներ է ունենում խոսելով խաղաղության խաչմերուկ նախագծի մասին, եւ այդ նախագծում ըստ էության կարևոր առանցքային դեր կարող է ունենալ նաեւ մեր հարևան Իրանը, հաշվի առնելով թե իրանական մամուլը եւ թե այնտեղից հնչեցվող հայտարարությունները, ինչ դիրքորոշում ունի Իրանը խաղաղության խաչմերուկ նախագծի հարցում եւ ինչ կարեւոր դեր կարող է ունենալ այդ նախագծի գործարկման հարցում։ Շատ կարևոր հարց մատնանշեցիք, որտեւ երեկ ես մի հոդված էի կարդում Իրանի մամուլում, որ իրենք էլ ընդառաջում էին Հայաստանի այդ առաջարկը, որը հնչել է թե Երևանում, թե Թիֆլիսում, թե եթե չեմ սխալվում Եվրոպայում, եւ այդ հոդվածում շեշտված էր, որ հանգուցյալ նախարար պարոն Աբդուլլայանը, որ այդ վթարի զոհ դարձավ, նա ուղղակի հայտարարել եւ ընդառաջել էր Հայաստանի այդ առաջարկին, որ տարածաշրջան այդ պետք է խաչմերուկի վերածվի, իրենք էլ ընդառաջում են։ Իսկ հիմա, երբ որ փոփոխություններ են տեղի ունեցել թե արդ գործնախարարի եւ թե նախագահի, կարծում եմ նա խոսվում է, որ արտաքին գործերի նախարարի տեղակալ դոկտոր Արաղչին, որը նաև շատ լավ ինքը ճանաչում է Հայաստանի Հանրապետությանը եւ ինքը 1 թե 2 անգամ այցելել է Հայաստան, ինքը 44-օրյա պատերազմի օրերին էլ պարոն Արաղչին որպես փոխնախարար եւ որպես նախագահի հատուկ պատվիրակ այցելեց Հայաստան, եւ հիմա խոսում է, որ ինքը կդառնա արտաքին գործերի նախարար, ես կարծում եմ նույն քաղաքականություն կշարունակվի։ Պարոն Դավոյան, մենք գիտենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այսպես գլխավոր կռիվներից մեկը այս պահի դրությամբ ըստ էության այսպես կոչված կեղծ Զանգեզուրի միջանցքն է, որի դեմ խոսում է նաեւ Իրանը։ Կարող է ի վերջո նաև նոր նախագահի ընտրությամբ այդ հարցում ադրբեջանցիները կարողանան այսպես համոզել Իրանին եւ դարձյալ դա կռվախնձոր դառնա, որովհետեւ վերջին շրջանում նաև Ադրբեջանի նախագահը հայտարարում էր, որ Զանգեզուրը այլևս գրավիչ չէ եւ իրեն կարող են Նախիջևան գնալ Իրանի տարածքով, բայց կարծես թե այս տարեսկզբին դարձյալ սկսեցին խոսել Զանգեզուրի միջանցքի մասին։ Տեսեք, Իրանը միշտ կրկնում է, որ անցնող 30 տարվա ընթացքում ինքն է եղել Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապող օղակը, որովհետեւ այդ կապը ստեղծվել է Իրանի Ջուլֆա քաղաքից, այդ միջոցով միշտ եւս ադրբեջանցիները շատ հանգիստ կերպով կապվել են միմյանց հետ, եւ հիմա էլ Իրանը նոր հնարավորություններ է առաջարկում, ասում են, որ մենք պատրաստ ենք ավելի մեծ ներդրումներ կատարենք, ավելի լայն հնարավորություններ ստեղծենք, որպեսզի դուք այդ կապը կարողանաք պահպանել մեր տարածքով, եւ Իրանը դեմ է այդ Զանգեզուրի միջանցքին։
Եվ շատ հակիրճ վերջում ամփոփելով, Իբրահիմ Ռայսի մահից առաջ խոսում էր, որ նա է լինելու երկրի հոգևոր առաջնորդի հավանական փոխարինողը։ Հիմա, երբ նա արդեն չկա, իսկ երկրում մեծ վարկանի Շունի Փեզեշկյանը, կարող է նա առաջ քաշել իր թեկնածուին և այդ կերպ հետագայում ավելի մեծ ազդեցություն ունենալ երկրի կարևոր հարցերի դիրքորոշման հարցում։ Անշուշտ իհարկե պարոն Ռայսին թեկնածուներից մեկն էր, բայց ավելի հավանական թեկնածուն պարոն Խամենեի որդին է։ Հիմա իսլամ փորձագետները անգամ գրում են, որ իսլամի պատմության մեջ դա ընդունված է, որտեղ ասենք Մուհամմեդ Մարգարեի որդին էլ Փեսան, Թորը, դրանք բոլորը եղել են իմամներ։ Հենց այսքանի օրը, որ Շիա աշխարը նշում է Հուսեյն Մարգարեի մահը, Հուսեյն Մարգարեն էլ եղել է Մուհամմեդ Մարգարեի, Հուսեյն իմամը եղել է Մուհամմեդ Մարգարեի թոռը։ Այնպես որ իսլամ կրոնի մեջ ընդունված է ժառանգականությունը, և դրա համար շատ են խոսում, որ առաջնորդին մեծ հավանականությամբ կփոխարինի իր որդին։ Պարոն Փեզեշկյանը, չեմ կարծում այդ հարցում ինքը մեծ լծակներ ունենա, հատկապես որ ինքը հոգևոր կոչում չունի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հեռանկարում Իրանագետ Տիգրան Դավոդյանն էր։